ինչ ասի գերիներ, տեսակ պաստառներից, որ Նիկոլի եւ Ալիևի սինխրոն քաղաքականության արդյունքում, այսպես ասեմ, Հայաստանում եւ Ադրբեջանում գտնվող անձանց նկարներն էին։ Նրանք ձեռք ձեռքի տված վարում են իրենց հակահայ քաղաքականությունը։ Այստեղ ենք, որ բարձրաձայնենք Հայաստանում խոսքի ազատության սահմանափակման մասին, այն մասին, որ Հայաստանում ձերբակալվում են արքեպիսկոպոսներ, եպիսկոպոսներ, եկեղեցականներ, հոգևորականներ, ազգային բարերարներ, մարդիկ, ովքեր որ իրենց հայ լինելու իրավունքն են փորձում իրացնել։ Ձեր կարծիքով ի՞նչ կարող է փոխվել։ Ակնկալիքներս, անկեղծ ասած, մեծ չեն, բայց մեր խնդիրն ենք համարում բարձրաձայնել, որքան որ կարող ենք, որ մեր ուժերը ներածին չափ։ Պարզապես վստահ եմ, որ այն վախի մթնոլորտը, որ այս իշխանությունը փորձում է ստեղծել, սրանք ուղղակի փորձեր են, ու մի օր սա, ոչ թե մի օր, հուսով եմ, համոզված եմ, որ սա պայթելու է։ Զսպանակի էֆեկտը, գիտենք, կա, օդում կախված զայրույթ կա, վախ չկա, որքան էլ որ փորձում են։ Միևնույնն է, ձերբակալված եւ բանտված մեկի փոխարեն 10 է վեր կենալու։